Օրեր առաջ Արտաշատը մարդաշատ էր։ Պարզվում է էջ միացնով չպրծանք, Արտաշատում է լիքը զենքեր կար։ Մխիթարյանը, որ իմանար մղչանում սենց Արսենալ կա, էլ չէր հասնի Լոնդոնի Արսենալ։ Հետաքրքիր է, որ նախկին պաշտոնյայի տարածք մտնում են, ավտոմատ լիքը ավտոմատ են գտնում։ Բայց ինչի ենք վատբան մտածում, կարող է այդ մարդիկ դրանցով ուզում էին տիր բացեին, այն որ կանսերվի բանկեքին խփում ես, է, հենց ճիշտ ես կրակում, Միկի Մաուս են տալիս։ Փաշինյանն էլ այս օրերին մինչև մարզերում հանդիպում է ու անձամբ տեղեկանում է յուրաքանչյուր գյուղացու խմած պիվի դարդից, մինչև փաստաբանները պաշտպանյալներին թողած հազիվ իրանք իրանց են պաշտպանում Facebook-ցիներից, այդ ընթացքում ազգս մազերն է սարքում, դուխով մայկեքն է հարթուկում ու պատրաստվում է ամսի 17-ի իշխանական հանրահավաքին։ Իմիջայլոց հենց այդ օրը առաջի ձեռք իմանանք ինչ է սպասվում մեզ առաջիկայում ու մի հատ մուշտարու աչքով կնայենք այդ մեր իմացած Նիկոլնա, թե արդեն դվայնիկնա։ Հա